Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Հայաստանում ամերիկյան դեսպանը ստանձնեց պարտականությունները։ Մասաչուսեցում զինծառայողը կրակել է գործընկերների վրա։ Ամենագեղեցիկ հանցագործը դատապարտվեց։ Դատախազությունը վախեցավ և ազատեց ցուցարարին։ Ամուսինը նռնակով պայթեցրել է տունը։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Հայաստանում Միացյալ Նահանգներին դեսպան Ռիչարդ Միլզը պաշտոնապես ստանձնել է դեսպանի պարտականությունները փետրվարի 6-ին Վաշինգտոնում կայացած արարողության ժամանակ։ Նորանշանակ դեսպանը իր խոսքում նշել էր Միացյալ Նահանգների համերաշխությունը հայ ժողովրդի հետ հայոց ցեղասպանության 100 ամյակի նախորեին։ Նշենք, որ Հայաստանում Ամերիկայի դեսպանատունը ճանաչողական տեսանյութ է տարածել, ներկայացնելով նոր դեսպանին Ռիք Միլզին։ Հայաստանի անկախացումից հետո Ռիք Միլզը առաջին ամերիկացի դիվանագետն էր, որը աշխատում է Հայաստանի հետ։ Ես ուրախությամբ հետևել եմ Ամերիկայի և Հայաստանի միջև ամուր գործընկերության ձևավորմանը, թե պետական, թե ժողովրդների մակարդակով։ Ես սպարտանում եմ այն բազմաթիվ հայերով, որոնք մասնակցել են ամերիկյան կրթական, մշակութային և մասնագիտական ծրագրերին, և ինձ ոգեշնչող է նրանց ներդրումը Հայաստանի քաղաքական, մշակութային և տնտեսական կյանքում, ասել է դեսպանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջան Քերին այդ պաշտոնը զբաղեցրած պետական գործիչներից ամենավատն է ճանաչվել վերջին 50 տարվա ընթացքում։ Այս արդյունքներն է արձանագրել միջազգային հարաբերությունների բնագավառի 1615 ամերիկացի գիտնականների շրջանում անցկացրած հարցումը, որը կատարել է Foreign Policy հանդեսը։ Ինչպես կարծում են հարցման մասնակիցները, Ամերիկայի արտաքին քաղաքականությունը առավել արդյունավետ է վարել Հենրի Քիսինջերը, որը համապատասխան պաշտոնը զբաղեցրել է 1973-ից 1977 թվականներին։ Նրա թեկնածությունը հավաքել է ձայների 32.2%-ը, Քերի 0.3%-ի դիմաց։ Երկրորդ տեղում Ջեյմս Բեյքերն է, որին հաջորդում են Մադլեն Օբրայթը և Հիլարի Քլինթոնը։ Փորձագետները նահանգների ամենակարևոր և արտաքին քաղաքական խնդիրներն են համարել կլիմայի փոփոխությունը, մերձավոր արևելքի զինված հակամարտությունները և սնանկացած պետությունները։ Սպիտակ տունն այսօր կներկայացնի Միացյալ Նահանգների ազգային անվտանգության նոր ռազմավարությունը։ Վերջին անգամ նախագահ Օբաման այդ ռազմավարությունում փոփոխություններ կատարել էր 2010 թվականի մայիսին։ Այդ տարբերակով Օբաման վերջ էր դնում միակողմանի ռազմական մոտեցումներին, որոնք որդեգրել էր Ջորջ Բուշ կրտսերը։ Այդ ժամանակ Օբամային մեղադրեցին միակողմանի ռազմական միջամտություններից խուսափելու համար։ Այսօր ներկայացվելիք տարբերակում Սպիտակ տունը հիմնավորելու է Օբամայի երկարատև ռազմավարության արդյունավետությունը, քանի որ երկարատև ճգնաժամերի դեպքում անարդյունավետ է ռազմական ներխուժումը։ Նոր ռազմավարությունը որակվել է որպես համբերության ռազմավարություն։ Ամերիկյան լրագրողի ընտանիքը արշավ է սկսել։ Սիրիայում առևանգված ամերիկացի լրագրողի ընտանիքը նրան ազատելու արշավ է սկսել։ Աստան Թայսի ծնողները ասուլիս են հրավիրել լրագրողներն առանց սահմանների կազմակերպության հետ և քննադատել են Միացյալ Նահանգների կառավարությանը պատանդների հարցում քաղաքականության համար։ Նրանք հայտարարել են, թե Սպիտակ տունը պետք է ներքին գործակցությունը կարգավորի տարբեր գործակալությունների հետ, որոնք ներգրավված են ծայրահեղականների և ահաբեկիչների հետ բանակցություններում։ Մենք պարզապես ցնցվում ենք, որ վարչակազմում դեռ չկա գործակալություն, մարդ, որը պատասխանատու լինի պատանդների վերադարձման համար, դա պետք է փոխել, ասել է լրագրողի մայր Դեբրա Թայսը։ 33-ամյա անկախ լրագրող Աստան Թայսը կորել էր 2012 թվականի օգոստոսին։ Ենթադրաբար նա Սիրիայում է, բայց ոչ իսլամական պետության ձեռքում։ Մինչ առևանգումը նա ռեպորտաժներ էր անում Washington Post-ի և BBC-ի և այլ խոշոր լրատվամիջոցների համար։ Մեր նպատակը մեկն է՝ վերադարձնել մեր որդուն ողջ և առողջ, ասել է լրագրողի հայրը Մարկ Թայսը։ Ենթադրաբար Թայսը առևանգվել է կառավարական ուժերի կողմից Դամասկոսի մերձակայքում։ Այդ շրջանում մարտեր էին ընթանում Աբստամբների և Բաշար ալ-Ասադի զորքերի միջև։
Անհայտ անձը կրակ է բացել հարավային Քերոլայնայի համալսարաններից մեկում, ինչի հետևանքով զոհվել է երկու մարդ։ Ոստիկանության փոխանցումը սպանվել են համալսարանի Arnold School of Public Health-ի մի պրոֆեսոր, մարդասպանը ինքնասպան է եղել։ Կրակոցի ձայները լսվել են բժշկական քոլեջի շենքից, ինչից հետո ուսանողական քաղաքում հայտարարվել է տագնապ։ Ավելի ուշ իրավապահները հանել են տագնապը ուսանողներին թույլ տալով դուրս գալ սենյակներից։ Ոստիկանությունը զոհի և ինքնասպանի ինքնությունը չի հայտնում, սակայն լրատվամիջոցներին հաջողվել է պարզել, որ սպանվել է ծագումով լիբանանցի 45-ամյա պրոֆեսոր Ռաջա Ֆայադը, որը 2009-ին տեղափոխվել էր Միացյալ Նահանգներ և աշխատում էր համալսարանում։ Ըստ նախնական տեղեկությունների, հանցագործը ինչ-որ կապ է ունեցել պրոֆեսորի հետ, հետաքննությունը շարունակվում է։ Հյուստոնների ընտանիքի փաստաբանը հերքել է լրատվամիջոցներում տարածված լուրերն այն մասին, որ Ուիթնի Հյուստոնի դստերը Բաբի Քրիստինա Բրաունին անջատել են կենսապահովման սարքից։ Ըստ փաստաբանի 21-ամյա Բաբին դեռ կարելի է փրկել։ Բացի այդ, նա նաև նշել է, որ բոլոր լուրերը, որոնք հայտնվում են համացանցում, չեն համապատասխանում իրականությանը։ Նշենք, որ այսօր առավոտյան լուրեր էին տարածվել, որ բժիշկները որոշել են Ուիթնի Հյուստոնի դստերը Բաբի Քրիստինա Բրաունին անջատել կենսապահովման սարքից, քանի որ նրանք փրկության ոչ մի հույս չեն տեսնում։ Հիշեցնենք, որ հունվարի 31-ին Ուիթնի Հյուստոնի դստերը Բաբի Քրիստինային անգիտակից վիճակում տեղափոխել էին Ջորջիայի Ռոզվել քաղաքի հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունք։ Բժիշկները 21-ամյա Քրիստինային արհեստական կոմայի մեջ էին գցել, աղջկա մոտ գլխուղեղի այտուցներ էին հայտնաբերվել։ Բաբի Քրիստինային անգիտակից վիճակում գտել էր ամուսինը, Նիկ Գորդենը։ Նա արհեստական շնչառություն էր տվել, սակայն աղջիկը ուշքի չէր եկել։ Մասաչուսեթսում զինծառայողը կրակել է գործընկերների վրա։ It appears that the two adult female victims were members of the United States Coast Guard. Massachusetts նահանգի Bourne քաղաքում առապնյա պաշտպանության ծառայության զինծառայողը 3 կրակ է բացել երկու գործընկերների ուղությամբ. վառել ավտոմեքենա, պայթուցիկ սարքերի տեղադրման իմիտացիա արել, ապա փոխրաձգության մեջ մտել կանչով դեպքի վայր ժամանած ոստիկանների հետ։ Արդյունքում զոհվել է 1 կին, եւս 1 զինծառայող կին եւ ոստիկան ստացել են հրազենային վնասվածքներ։ Առապնյա պաշտպանության ծառայության ներկայացուցիչ Ռաս Ռադելի խոսքով վաղ առավոտյան Էդրիեն Թամաս Լոյան կոնֆլիկտի մեջ է մտել երկու գործընկերների հետ, որից հետո բնակելի համալիրում նրանց ուղությամբ կրակ է բացել, ապա նա ավտոմեքենայով փակել է համալիր տանող ճանապարհը եւ այրել մեքենան, որի կողքին տեղադրել է ռումբեր հիշեցնող սարքեր։ Երբ դեպքի վայր են ժամանել ոստիկանները, նա սկսել է կրակել ոստիկանների վրա, վիրավորելով նրանցից մեկին։ Հրաձիգը ձերբակալվել է եւ տեղափոխվել դատարան, որտեղ նա իրեն մեղավոր չի ճանաչել առաջադրված բազմաթիվ կետերով մեղադրանքներից եւ ոչ մեկում։ 31-ամյա Էդրիեն Թամաս Լոյան մնալու է անազատության մեջ առանց գրավի իրավունքի, իսկ մարտի 23-ին կայանալու են գործով լսումները։ Հետաքննությունը շարունակվում է, զինծառայողի նկատմամբ նաեւ դատահոգեբուժական փորձաքննություն կանցկացվի։ Կալիֆոռնիայում ամենագեղեցիկ հանցագործ ճանաչված Ջերեմի Միքսը դատապարտվել է 2 տարվա ազատազրկման ապօրինի զենք պահելու համար։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Սթակտոն քաղաքի ոստիկանության կայքում տեղադրված Միքսի լուսանկարը հազարավոր լայքեր է հավաքել։ Լուսանկարը հավանել էր ավելի քան 100,000 օգտատեր։ Այն տարածվել էր համացանցում 12,800 անգամ, իսկ մեկնաբանությունների թիվը հասել էր գրեթե 27,000-ի։ ՀՄԱ-ի ճարագործը 2 տարով պետք է հետաձգի մոդելի իր կարիերան։ Միքսը արդեն պայմանագրեր է կնքել Հոլիվուդյան երկու գործակալությունների հետ, որոնք պատրաստվում են նրան առաջարկել շահավետ գործարքներ ամսական 30-ից 100,000 դոլար աշխատավարձով։ Դաշնային դատարանի վճռով Միքսը 27 ամիս կանցկացնի բանտում, եւս 500 ժամ վերականգնողական կուրս կանցնի թմրանյութերից կախվածության դեմ։
Լանքյաստրում հետախուզվող հանցագործի շրջափակում ավարտվել է տան հրդեհմամբ։ Հանցագործի դին հայտնաբերվել է տանը։ Լոս Անջելես Քաունթի շերիֆի գրասենյակի փոխանցումը հետապնդումը սկսվել է 3:30-ին։ Հատուկ նշանակությամբ ուժերը շրջապատել են 45,000 Gadsden Avenue հասեում գտնվող տունը։ Կասկածյալը զինված է եղել։ Իրավապահները բարձրախոսներով նրան կոչ են արել դուրս գալ և հանձնվել, սակայն վերջինս հրաժարվել է։ Լեյտենանտ Հոլի Ֆրանցիսկոյի խոսքով հատուկ ջոկատայինները գազային նռնակ են նետել տուն, որից հետո հրդեհ է բռնկվել։ Հրդեհը մարելուց հետո ոստիկանները տանը գտել են հանցագործի դին։ Վերջինիս ինքնությունը չի հաղորդվում, սակայն նշվում է, որ նա հարուստ քրեական անցյալ է ունեցել։ Հետաքննությունը շարունակվում է։ Կողոպտիչը մոտ 40,000 դոլարի ոսկեղեն է տարել հարավ-արևելյան Ֆրեզնոյի խանութներից մեկից։ Ոստիկանության փոխանցումը դեպքը տեղի ունեցել 3-7 գիշերը ժամը 4-ի սահմաններում Marlens Jewelry խանութում, որը գտնվում է East Kings Canyon Road հասեյում։ Ոստիկանության ներկայացուցիչ Մարկ Հատսոնի խոսքով կողոպտիչը ներխուժել է տանիքից, պարանով ցածիչել, որտեղ ոսկեղենը տեղավորել է աղբի տոպրակի մեջ և հեռացել է։ Կասկածյալը մուգ հագուստով է դիմակով է եղել, որևէ տեղեկություն ունեցողները կարող են զանգարել 559-498-STOP հեռախոսահամարով։ Տեղեկություն հաղորդելու համար 1,000 դոլար պարգևատրում է խոստացվել։ Ինդիանայում կրակել են 9-ամյա աղջիկ սքաութի վրա։ Ինդիանապոլիսում 9-ամյա Սնայ Միլլերը հրազենային վնասվածք է ստացել աղջիկ սկաուտների ժողովից վերադառնալու ճանապարհին։ Նա պատրաստվում էր թխվածքաբլիթներ բաժանել քաղաքի բնակիչներին իշ սկաուտների ջոկատի ճանապարհորդության համար գումար հավաքելու նպատակով։ Սնայը դուրս է եկել իր բնակարանից և շտապել էր սկաուտների ակում թխվածքաբլիթներով տուփը վերցնելու համար, և հենց այդ ժամանակ հնչել էին կրակոցները։ Աղջկա մայրը 29-ամյա Շանիթա Միլլերը դուրս է վազել տնից և գտել իր աղջկան վիրավոր վիճակում։ Աղջկան բժշկական օգնություն են ցուցաբերել։ Ներկայումս Սնայը գտնվում է տանը։ Նրա առողջական վիճակը բարելավվում է, սակայն աղջկա մայրը ասում է, որ երեխան ցնցված է, որ թխվածքաբլիթներ բաժանելու նրա պլանները ձախողվել են։ Նրան մխիթարելու համար աղջկա հորակույրը խոստացել է 20 տուփ թխվածքաբլիթ գնել աղջկանից, եւս մի քանի տուփ գնել է նաեւ Faxil դպրոցի ուսուցիչը։ Նրա ջոկատի աղջիկ սկաուտները թխվածքաբլիթների online վաճառք են սկսել թխվածքաբլիթներ Սնայի համար ակցիայի շրջանակներում։ Առայժմ ոստիկանությունը չգիտի, թե ով է կրակել երեխայի վրա։ Ենթադրություններ կան, որ Սնայի եւ կրտսեր քրոջ Էրիկայի վրա կրակել են սպորտային ամենագնացից։ Ծնողները եւս պատկերացում չունեն։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք Հայաստանյան և միջազգային նորություններին։ Կհանդիպենք վարկյաններ անց գովազդային դադարից հետո։ Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Կասպերյան Law Group-ի մասնագետներին, InState և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Կասպերյան Law Group-ին։ Եթե ուզում եք ձեր հանգիստը ուրախ անցկացնել, ընտանիքներով, երեխաներով եկեք դուք այստեղ։ Ես ձուկ եմ բռնում։ Եկեք, համեցեք, իշխանը Սևանի ձեր գալն է սպասում։ Հայաստանի պես մեծ բաժ է կարծես, քո երեխային կարող ես թողնել ու հանգիստ սրտով գործի անցնել։ Ես չեմ ուզում տուն գալ, ես ուզում եմ շատ մնալ։ Մայրիկ, ինձ ասա, էլի ենք գալու։ Թե կուզեք նորից երեխային բերել, հիշեք անունը։ Չեքնախ Թրաունը։ Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնաց ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք Կալիֆոռնիա Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ Կալիֆոռնիա օրենքի կվերահատուցվեք։
Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաճախորդների 99% դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Cars Autocentron առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Chorus South Central Avenue, Glendale, California, Central եւ Elk փոխների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063 Dream Cars Երազանքի ավտոմեքենաներ։ Փետրվարի 5-ին ուշ երեկոյան ադրբեջանական կողմից գնդակոծություն է սկսվել Տավուշի մարզի սահմանամերձ ներքին Կարմիրախպյուր գյուղի ուղությամբ, որի պատճառով խաղաղ բնակիչ է զոհվել։ Ժամը 23:30-ին հարազատները հոգևարքի մեջ հիվանդանոց են բերել ներքին Կարմիրախպյուրի բնակիչ 1954 թվականին ծնված Վանիկ Ղուկասյանին, ով մահացու վիրավորումը ստացել է իր տան բակում։ Ներքին Կարմիրախպյուրի գյուղապետ Մանվել Կամենդատյանը նշել է, որ հայկական կողմի պատասխանից հետո կրակոցները դադարել են։ Վանիկ Ղուկասյանը ամուսնացած էր, ուներ 3 երեխա, 2 որդի և դուստր, թոռներ։ Գյուղապետն ասել է, որ մահացածը տրակտոր, կոմբայն և նման մեքենաներ էր վարում։ Հակառակորդի գնդակը դիպել է խաղաղ բնակչին հենց վերջինիս տանը, այդ ժամանակ տանը եղել են նաև նրա կինը և որդին։ Նշենք, 3 ադրբեջանական կողմը գնդակոծել էր Տավուշի մարզի Այգեպար գյուղը, ինչի հետևանքով վնասվել էին մի քանի տներ, իսկ փետրվարի 4-ին դիպուկահարի կրակոցից վիրավորվել էր Տավուշի մարզի Մովսես գյուղի բնակիչ 85-ամյա Լևոն Հովակիմի Անդրեասյանը։ Շիրակի մարզի դատախազ Ռաֆի Ասլանյանը Սառնախպյուր գյուղի 22-ամյա բնակիչ Մնացական Ալեքսանյանին ազատ արձակելու ցուցում է տվել։ Երիտասարդը ձերբակալվել էր հունվարի 15-ին բողոքի ակցիային մասնակցելու համար։ Իրավապահները, որոնք ապաշնոր գտնվեցին Վալերի Պերմյակովին բռնելու հարցում, այժմ ամենայն լկտիությամբ հետապնդում են բողոքի ակցիայի մասնակիցներին։ Գյումրիում այսօր պետք է բողոքի ավտոերթ կայանար, որին մասնակցելու պատրաստակամություն էին հայտնել նաև այլ վայրերից, և դրանից առաջ դատախազությունը ազատ է արձակում նրան, վախենալով հնարավոր բարդություններից։ Ալեքսանյանին ազատ են արձակել Ախուրյանի մեկուսարանից։ Նրա հայրը Մարտիրոս Ալեքսանյանը շնորհակալություն է հայտնել քաղաքացիներից իր կողքին կանգնելու և որդու ազատության համար պայքարելու համար։ Այսօր ժամը 12:40-ին ոստիկանության Նոր Նորքի բաժնում հաղորդում է ստացվել, որ իրենց է հազանգել մի քաղաքացի և հայտնել, որ Նոր Նորքի 9-րդ զանգվածի 17-րդ շենքի բնակարաններից մեկում
Վիճաբանություն է տեղի ունենում, հնարավոր է սպանություն է կատարվել։ Նշված հասցե մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ 1969 թվականին ծնված Անահիտ Խաչատրյանի ամուսինը կենցաղային հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ ձեռքին եղած նռնակը պայթեցրել է, ինչի հետևանքով Անահիտը և 4 տարեկան մի երեխա Ելենա անունով մարմնական վնասվածներով տեղափոխվել են հիվանդանոց։ Ոստիկանությունը հայտնաբերել և ոստիկանության նոր նորքի բաժին բերման է ենթարկել հանցագործությունը կատարելու մեջ կասկածվող 1963 թվականին ծնված Մելիք Գալստյանին։ Նշենք, որ Անահիտ Խաչատրյանը քրոջ Ալվարդ Խաչատրյանի տանը նրա 4-ամյա թոռնուհուն էր խնամում։ 4-ամյա Ելենային այժմ վիրահատում են։ Հարազատների խոսքով վնասվել է երեխայի միայն ոտքերի հատվածը, նռնակը պայթելիս նա բեկորային վնասվածք է ստացել։ Թայվանում ինքնաթիռի վթարի զոհերի թիվն աճում է։ Թայբեյում Թայվանի Trans Asia Airways ավիաընկերության ATR-72-600 տուբերպտուտակավոր ինքնաթիռի կործանման զոհերի թիվը հասել է 35-ի։ Այս մասին հաղորդել է կղզու քաղաքացիական ավիացիայի վարչությունը։ Վերջին տվյալներով փետրվարի 4-ին տեղի ունեցած ավիաղետի ժամանակ ողջ է մնացել 15 մարդ, 8-ը համարվում է անհետ կորած։ Ջրասուզակները շարնակում են հետախուզել Գետի հունը աղետի վարից հոսանքնի վար, որտեղ կարող են գտնվել զովացների մարմինները։ Միայն այսօր փրկարարներին հաջողվել է գտնել 4 դիակ, որոնումները դժվարացած են ջրի տակ վատ տեսանելիության պատճառով։ Մինչդեռ ըստ տեղական զանգվածային լրատվամիջոցների հաղորդումների, փորձագետներն ավարտել են օդաչուների խցիկում խոսակցությունների ձայնագրությունների վերծանումը։ Ինքնաթիռի ինքնագրիչներից ստացած տվյալները կարող են հրապարակվել օրվա երկրորդ կեսին։ Առաջիկա ժամերին պետք է Թայբեյ ժամանեն մասնագետներ Ֆրանսիայից և Կանադայից, այն ընկերությունների ներկայացուցիչները, որոնք արտադրել են ինքնաթիռը և շարժիչները։ Օթանավում եղել է 58 մարդ, ներառյալ անձնակազմի 5 անդամներ և 53 ուղևորներ, այդ թվում 31 զբոսաշրջիկներ Չինաստանից։ Ավելի քան 50 մարդ է հոսպիտալացվել Կանադայի Նյուֆաունդլենդ կղզու կենտրոնական մասում գտնվող Grand Falls Windsor քաղաքից ոչերու ավտոբուսի վթարի հետևանքով։ Երեխաների և դեռահասների փոխադրող ավտոբուսը շրջվել և ճամփեզրի ջրատարն է ընկել փետրվարի 5-ի ուշ երեկոյան։ Ընդամենը միջադեպի հետևանքով թեթեր վնասվածքներ է ստացել 55 մարդ, որոնք հոսպիտալացվել են։ Բժիշկների վկայությամբ տուժածների կյանքին վտանգ չի սպառնում։ Նախնական տվյալներով միջադեպի պատճառ է դարձել սայթաքուն ճանապարհը։ Սիրիայի օթային ռմբակոծությունների արդյունքում, որը իրականացվել է օթային ուժերի կողմից ընդդիմադիր ուժերի վերահսկողության տակ գտնվող թաղամասում, նրանց կողմից իրականացված հրթիռակոծությունից հետո մահացել է 82 մարդ։ Ինչպես հաղորդում է Սիրիայի մարդու իրավունքների պաշտպանության դիտորդական խումբը, 5-7 և ուրբաթ օրերին օթային ուժերը 60 օթային հարված են իրականացրել արևելյան Գուտրաշրջանում, զոհերի թվում 18 երեխա կա։ Դիտորդական խմբի փոխանցմամբ 5-7 օրը Ալեպոյում ապստամբների կողմից գրավված տարածքներում սպանվել է ևս 26 մարդ։ ՄԱԿ-ի տվյալներով 2011 թվականից ի վեր Սիրիայում քաղաքացիական պատերազմի զոհ է դարձել 200,000 մարդ։ Խոշոր հրդեհ Չինաստանում։ Հարավչինական Գուենգդանգ նահանգում առևտրի կենտրոններից մեկում հրդեհի արդյունքում զոհվել է 17 մարդ։ Իշխանությունների տվյալներով 4 հարկանի շենքում հրդեհը բռնկվել է 5-7 օրը։ Հաղորդագրության համաձայն հրդեհը բռնկվել է մեծածախ շուկայի պահեստի շենքում։ Այն մեկուսացնելու համար հրշեջ ծառայություններից պահանջվել է շուրջ 6 ժամ։ Հրդեհի բռնկման պատճառները առայժմ ուսումնասիրվում են։ Հրշեջներին հաջողվել է շենքում արգելափակված 10 անձանցից դուրս բերել 5-ին։ Փրկարարական գործողությանը մասնակցել է 270 հրշեջ, որոնցից 4-ը վնասվածքներ է ստացել մասնագիտական պարտականություններ է կատարելիս։ Նրանցից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է։ 15,000 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով շենքը ամբողջովին այրվել է, վտանգ կա, որ այն կփլվի։
Հրդեհի պատճառների հետաքննության ընթացքում ձերբակալվել է 9 մարդ։ Չինաստանի ձեռնարկություններում անվտանգության կանոնները երբեմն չեն համապատասխանում ընդունված չափանիշներին, ինչի արդյունքում խոշոր գործարաններում եւ հանքավայրերում հաճախ մահացու ելքով վթարներ են գրանցվում։ Հիշեցնենք, որ 2 տարի առաջ ավելի քան 100 մարդ էր զոհվել Չինաստանի հյուսիսարևելքում թռչնաբուծական ֆերմայում գրանցված հրդեհի արդյունքում։ Ֆիլիպ Մորիս ընկերության եկամուտները 2014-ին նվազել են 4.6%-ով մինչև 29.8 միլիարդ դոլար։ Արժութային փոխարժեքների տատանումներից կրած վնասի չափը կազմել է 21 միլիարդ դոլար։ Այս մասին տեղեկանում են ամերիկյան Ֆիլիպ Մորիս Ինտերնեշնալ ծխախոտային ընկերության տարեկան հաշվետվությունից։ Չհաշված արժութային տատանումները ընկերության եկամուտներն ավելացել են 2.1%-ով։ Անցած տարվա արդյունքներով օպերացիոն շահույթը գնահատվել է 12.1 միլիարդ դոլար, ցուցադրելով 12.4%-ով նվազում։ Չհաշված արժութային անբարենպաստ տատանումները ընկերության շահույթը նվազել է ընդամենը 1.7%-ով։ Ֆիլիպ Մորիսի արտադրանքը վաճառվում է աշխարի ավելի քան 160 երկրներում։ Ապրանքանիշների տեսականիում այնպիսի հայտնի ծխախոտներ են, ինչպես Marlboro, L&M, Chesterfield, Parliament և Virginia Slims։ Միջազգային հարաբերությունների ուսումնասիրման համար Ամերիկայի ամենաարդյունավետ համալսարանն է ճանաչվել Harvard-ը։ Foreign Policy հանդեսը միջազգային հարաբերությունների բնագավառի 1615 ամերիկացի գիտնականների շրջանում հարցում է արել և Harvard-ը ստացել է 46.20%-ով ձայն։ Նրան հաջորդում են Princeton-ը և Stanford-ը։ Դրա հետ մեկտեղ մասնագետների կարծիքով այդ բնագավառի լավագույն մագիստրատուրան առաջարկում են Georgetown-ը և John Hopkins-ի համալսարանը։ Քանի որ հարցման շրջանակներում յուրաքանչյուրը կարող էր նշել մի քանի հաստատություն, դրա մասնակիցների ձայների գումարը կազմել է 100%-ից ավելի։ Twitter-ի եկամուտները աճում են, օգտատերերը նվազում։ Twitter միկրոբլոգների ցանցի ամսական լսարանը 2014 թվականի 4-րդ երամսյակում կազմել է 288 միլիոն։ Այս մասին ասվում է ընկերության երամսյակային հաշվետվության մեջ։ Այսպիսով սոցցանցը կորցրել է մոտ 4 միլիոն ակտիվ օգտատեր։ Միկրոբլոգների ծառայության զուտ կորուստը նվազել է 4 անգամ, հասնելով 125.4 միլիոն դոլարի, նախորդ տարվա նույն ժամանակահատվածում 511.5 միլիոն դոլար կորստի դիմաց։ Twitter-ը, որի բաժնետոմսերը բորսայում են հայտնվել 2013-ին նոյեմբերին, դեռևս չի կարողանում դուրս գալ եկամտաբեր մակարդակ, սակայն ընկերության եկամուտը շարունակում է աճել։ Եկամուտն աճել է 97%-ով, հասնելով 479 միլիոն դոլարի, որից 432 միլիոնը բաժին է ընկնում գովազդին, ընդ որում 88%-ը բջջային գովազդին։ Եկամտի ցուցանիշը զգալիորեն գերազանցել է վերլուծաբանների կանխատեսումները։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The Los Angeles Times-ը հողմանելով Open Table-ի հետազոտությանը հայտնում է, թե New Jersey նահանգի Atlantic City քաղաքը ճանաչվել է լավագույն ռոմանտիկ քաղաքը։ Թերթը նշում է, որ Atlantic City-ի կազինոները կարող են ճգնաժամ ապրել, բայց ռոմանտիկայի վրա դա չի անդրադարձել։ Ցուցակում երկրորդ տեղում San Antonio-ն է, Texas, երրորդը Providence-ն է, Rhode Island, ցուցակում հաջորդը Key West-ն է, Florida, հետո Birmingham-ը, Alabama և Louisville-ը, Kentucky։ Լավագույն տասնյակը եզրափակում են Newport-ը, Rhode Island, Palm Springs-ը, California, Austin-ը, Texas և Լահանյան կղզիները, Հավայան կղզիներ։ Վարկանիշը կազմել է ռեստորանների տվյալների հիման վրա, որոնք օգտատերերը Open Table-ում նկարագրել են որպես ռոմանտիկ։ Հաշվի առնվել նաև ռեստորաններում 2 հոգու համար սեղանների թիվը, երբ Սուրբ Վալենտինի օրը ընթրիք կազմակերպած անձանց թիվը։
The Daily Mail հայտնում է, թե Էյֆելյան աշտարակը ճանաչվել է սելֆի անելու աշխարհի լավագույն ֆոնը։ Վարկանշային աղյուսակը կազմվել է զբոսաշրջիկների կողմից արած սելֆիների ուսումնասիրության արդյունքում։ Մասնագետները պարզել են, որ 2015 թվականի սկզբից Էյֆելյան աշտարակը հիշատակվել է Instagram-ի ավելի քան 17,000 գրառումներում։ Այս ցուցանիշով աշտարակը առաջ է անցել երկրորդ տեղում գտնվող Ֆլորիդայի Disney World-ից, իսկ լավագույն եռյակը եզրափակում է Դուբայի Բուրջ Խալիֆան։ Լավագույն տասնակում տեղ են գտել նաև Լոնդոնի Big Ben-ը, Նյու Յորքի Empire State Building-ը, Բարսելոնայի Սուրբ Ընտանիքի տաճարը, Փարիզի Disneyland-ը, Ռոմի Կոլիզեյը, Նյու Յորքի Top of the Rock դիտարանը և Լոնդոնյան կամուրջը։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։